Սույն նախագծով նախ առաջարկվում է փոփոխություն կատարել Հայաստանի Հանրապետության քրեակատարողական օրենսգրքում։ Փոփոխությունը պայմանավորված է 2025 թվականի հոկտեմբերի 16-ին կառավարության թիվ 1469 որոշմամբ, որով դադարեցվել է քրեակատարողական ծառայության ենթակայությամբ գործող դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի գործունեությունը։ Մենք քրեակատարողական օրենսգրքում մի շարք հոդվածներում ունենք հասկացություն բուժական քրեակատարողական հիմնարկ, ինչը պայմանավորված է եղել հենց բուժական քրեակատարողական հիմնարկի դատապարտյալների հիվանդանոցի գոյությամբ։ Կառավարությունը որոշել է, որ այդ բուժական քրեակատարողական հիմնարկը մի շարք պատճառներով պայմանավորված պետք է դադարեցնի իր գործունեությունը եւ դրա փոխարեն համապատասխան կարողություններով, ավելի լավ, ավելի նոր կարողություններով, ուրեմն համապատասխան ստորաբաժանումներ պետք է ձևավորվեն հենց բուն քրեակատարողական հիմնարկներում, մասնավորապես Արդարադատության նախարարության, քրեակատարողական ծառայության եւ առողջապահության նախարարության համատեղ ջանքերով Արմավիր քրեակատարողական հիմնարկում ստեղծվել է 95 լրակազմ ունեցող տեղամաս նորագույն սարքավորումներով, լրիվ վերանորոգված, որը ներկայումս արդեն իրականացնում է այդ դատապարտյալների նախկինում գործող դատապարտյալների հիվանդանոցի գործառույթները։ Եւ որպես հետևանք, ուրեմն, այս փոփոխությունների նախագծով նախատեսվում է այն հոդվածներում, որտեղ օգտագործվում է բուժական քրեակատարողական հիմնարկ տերմինը, կատարել փոփոխություն եւ արդեն օրենքի ուժով, ուրեմն, բուժական քրեակատարողական հիմնարկ ունենալու պահանջը վերացնել եւ տալ ավելի լայն, ուրեմն, կարգավորումներ, հնարավորություն ընձեռելով բոլոր այն քրեակատարողական հիմնարկներում, որտեղ առկա են համապատասխան կարողություններ, իրականացնել երկարատև բուժում ենթադրող պացիենտների բուժումը։